Շնորհավորում եմ գոհարջան։ Ում նամակ ես գրում, Արսեն ջան։ Կացինապոր։ Ծնունդն է շնորհավորում։ Հլը մի հատ նայի, ասա, կացինապորը տես ինչ ես ասում։ Շնորհավորի ծնունդը։ Ույա։ Ստեղա, տեսնելու եք ես, հլը ասա, ինչ ես ասում իրան։ Չեմ տեսնում։ Ինքն եք ես տեսնելու, հլը ասա, տեսնեմ ինչ ես ասելու։ Ույա տեսնում։ Արսեն, ինքը ստեղ չի, քո համար նկարում ենք իրա համար, որ ինքը տեսնի։ Հլը ծնունդը շնորհավորի գոհարի։ Նայ։ Ասա շնորհավոր։ Ինքը գիտի ինչ պետք է ասի, ինչ են ասում ծնունդ շնորհավորելուց։ Տարեդա չէ, ատոյ, տարեդա չէ, ատոյ, տարեդա չէ, ատոյ։ Բա ինչ ես շնորհավորում, ինչ ես ցանկանում գոհարին։ Տորթիկ։ Տորթիկ, էլ։ Հետո։ Չէ, սպասի, հլը տեսնենք, Արս, ինչ ես ուզում, գոհարին ինչ լավ բան ես ցանկանում։ Ցանկանում եմ տորթիկ, մեկ։ Հետո։ Դե։ Ում, հլը ցույց տուր, պահի տեսնեմ։ Այդ գոհարի շնորհավորանքն է։ Դե հիմա ասա ծնունդը շնորհավոր ու մնացած բաներն էլ ասա։ Ասա։ Ույա, ույա, ույա։ Ահա։ Տեսար չկա, հիմա նկարում ենք, որ ինքը տեսնի, ասա։ Ասա ձակ ջան։ Դե հիմա ասա, ինչ ես ասում, ասում ես թե չէ։ Ինչպես ասում են, բարև, արս սիակ ջան, ոնց ես քուջիկ ջան, Գոգ լավ լրջացանք ես, հա, բայց իրոք ոնց պետք ա, ես պարշտիվ ու պետք ա լավ լինես, ոնց պետք ա նյա Ամերիկայում ապրող աղջիկը, ինչև էչ մորանենք, ինչի համար ենք հավաքվել։ Գոգ, ինչպես տեսար, ես քեզ համար նկարեցի ամբողջ Հանրապետության հրապարակը, Ամիրյանը Հանրապետության ժամացույցը և ամեն ինչը։ Ինչի համար, որ դու զգաս հայկական շունչը, գիտես ինչքան ենք ստեղ իրար հետ թափառել, իհարկե չգիտես հասել ես Ամերիկա, մոռացել ես, տենց հա Գոգ ջան, չեմ նեղվում, չմտածես, գիտես չէ, հիշում եմ ոնց էի ամեն անգամ քո համար վազում հրապարակ ու մտածում էի գոնե վալոդը սպասեր, այդ է չէր սպասում, բայց էլի չեմ նեղվում Գոգ ջան, գոնե Ամերիկայում մի հատ վալոդ ճարի մեզ սպասի։ Բայց ինչև է, չմորանենք, ինչ լավ առիթով ենք հավատվել, ոնց ի ուտեք քեզ, աղջի, ծնունդդ շնորհավոր, Գոգ, քեզ ամենալավ բաները, սեր, երջանկություն, այդ Ամերիկայից էլ շուտ փախես, դասը դի քեզ ապագա չի, երա գազտենաս ես Հանրապետության հրապարակում ինչքան սիրուն տղա կա, Գոգ, ինչև է, կարոտել ենք քեզ, շնորհավոր ծնունդդ, ճուտո, բայ բայ։ Քանի որ քո կյանքում ամենալավ բանը արդեն եղել է այդ Ամերիկա հասնելն է, ես քեզ մենակ ցանկանում եմ, որ այդ քո տեղը գտնես, հաստատվես այդ երկրում, առողջ երջանիկ լինես, շնորհավոր ծնունդդ քեզ, ուրախ օր։ Գոգ բարև, ծնունդդ շնորհավոր, ես ու քո սիրելի բանանցը շնորհավորում ենք քեզ ու ցանկանում ամենալավը առողջ լինես ու անպայման Ամերիկայում էլ շարունակես այն գործը, որ ստեղ է իրանում ու հայտնվես այն տեղում, որտեղ միշտ մենք նստում ենք։ Գոգ ջան, ուրեմն ծնունդդ շնորհավոր, նա ինչ նկարներ ենք նայում, դու ես շատ-շատ տոտալի կայքում տենաս մեր մոտ օրիգինալները կա, դանց բան ենք, իտ հորոսը նկարել էր մենք ուղարկեցինք ու պահեցինք էլի, ոչմ, այդ կապչուներ ծնունդդ հետ լրացուցիչ ինֆո էինք տալիս, հղում էինք անում, այդ ծնունդդ շնորհավոր, քեզ մի հատ ծանրամարդիկ աղջիկ մի հատ բառեց մի հատ էլ բաքսյոր, ես լիպը չգիտեմ ինչ էր անում, ոչմ երջանիկ էլ նես ամենակարևորը, աղջի թող հետ արի էլի քեզը դի պետքա, չէ ավելի շուտ դու մնատ է, ստե առանց քեզ էլ մի կերպ յոլակը գնանք, դու կարես ստեղ ասենք չգիտեմ, ջոկովիչին է բանը նկարի, մեզ ուղարկի,
Ավեշամ դու փաստը շատ խոսացի, հաջող աղբյուրս լավ մնա։ Բարձր շնորհավորում եմ, քեզ ամենալավն եմ ցանկանում, ուներն եմ սրտի։ Գոգ ջան շնորհավորում եմ։ Գոգ ջան ծնունդդ շնորհավոր։ Մոռացել էի, որ Ամերիկայ եմ ես։ Happy birthday there։ Так ծնում են աչքերը քո, տխրությունը տարվա։ Գեղեցիկ է ժպիտը քո, ու անկեղծ։ Սեղանի շուրջ նստած են հարազատ դեմքեր, միաձայն գովերգում են քեզ։ Շփոթված ես, դե ինչ արած, ամբերել է պետք։ Շրայլում ես զգացմունքը քո մեջ կուտակված։ Դու գիտես ցանկությունը, ցանկություն կմնա, եթե սիրտդ բարի է, կիրականանա։ Ծնունդդ շնորհավոր, ծնունդդ շնորհավոր, ծնունդդ շնորհավոր, թողինի այսօր։ Ծնունդդ շնորհավոր, ծնունդդ շնորհավոր,